Սա սիրուն բան է։ Աշունը կարող է, ասենք ուզում են, շատ մենք Նաև բնապահպանության վարչության, նաև այնտեղ մենք պետք է փորձենք, հա, նախագծեր ունենալ։ Բայց գարնի, օրինակ, այս դարերի ուղղությամբ, այսքան աշխատանք է կատարվել, ինչի դարերի չէ, ասենք, ինչ սեփականատերերի միջոցով։ Պետք է հստակ պարտադրել սեփականատիրոջը, որ այգին կառուցելու ընթացքում դարերի չընկնի։ Շատ համաձայնություն, մեր համաձայնությունը եղել է, որ այս այգին մինչև դարեր են կառուցել։ Նա առաջինը մեր համաձայնությունը, Հիմա հաստատ պետք է էլեկտրոցանցին ենք ներգրավում, սեփականատերերին ենք ներգրավում, և այս վիճակը, այս այգու այս վիճակը, որ կանխել։ Ինչ ասեմ, քանի հողային աշխատանքը չի ավարտել, հիմա ժամանակն է, ինչ ասեմ։ Եվ գիտակը, որ Թերություն ունենք, դժվարություն։ Այստեղ ջրի ծրագիրները շատ անկանոն է, չի ջրվում։ Արդեն վերջացել։ Չի վերջացել, մնում է։ Առանց նայելու եք։ Արի իրա հետ գնանք նայենք։ Իսկ ստեղ եղել է երբևէ ջրի ծրագիր։ Եղել է, քանդի մեկը, քանդի թափի միշտ կար։ Մի 10 տարի առաջ դեռ են, եկան նորից քանդի թափի։ Իսկ ե՞րբ եկան քանդին թափի։ Այս այգին սարքելու ժամանակ, հեսա նայենք։ Դիտողությունը կավելացնի տեղում իրար։ Երկրորդ մեջ գրել է, փոխան միասին գրել։ Էլի մի պատասխան ստացել։ Ե՞րբ է եկել նայել։ Չգա։ Մեծ։ Չեն նայում, տեսնում ես ինչ է կատարվում։ Ասա, հայրիկ ջան, բարև։ Այս այգին ես հիշում եմ, հա։ Չենք անփրկենք 2002-ից։ Հիմա փրկեցինք, չէ՞։ Հիմա Սրանով։ էլի դրանով փրկենք, կարեցնում են բաները նոր տեղավորել։ Ինչ։ Ինչ որ չէ, ջրում են մասը չորանում է։ Հայրիկ ջան, բա եկել ենք, բա որ այգիները կառուցենք, վերակառուցենք, կանաչ տարածքը վերականգնենք։ Դրա համար ողջունում եմ։ Էսի հրապարակի Դե հրապարակը դնեմ, որ թոռներդ խաղան։ Թոռներդ էլ խաղան։ Ես դրանով փորձում եմ։ Ոչինչ, գալու է։ Դե, ուրիշ տեղն էլի։ Որտեղ։ Բանում, Ջերմուկում են։ Ջերմուկում էլ են սա։ Գիտեմ, գիտեմ։ Շնորհակալ եմ։ Այ հիմա, այն որտեղ։ Այս տրվեն։ Ինչ ծրագը դրված, ինչ պիտի ջրի ծրագը։ Որտեղ ես դու առաջ։ Է, վերես, որտացին, եթե սրանք բացնեք, ես կիրակեր չունեմ, որովհետև սա չուղելու։ Ես սրանք ես կողմի տրվի։ Եվ այնտեղ տրվի։ Բայց մի րոպե։ Հա, դու տրամաբանորեն, մարդը ճիշտ է ասում։ Ստեղ որ բացելու է, այս տրամաբանորեն։ Գնամ լսում տու։ Գոնե մի քիչ էյանից դնեք այսքան հատվածը, որ կարողանաս ջրել։ Արա ծորից ասում անդադ, արա ծորից։ Էնա որ։ Դե գնում ես, ես լսում ծորը, ինձ պետք չի տա։ Ես պիտի գնամ վերևը, որ այնտեղ գրի։ Այնտեղ մի հատ սսի ծորը։ Այս ամբողջ ծրագը ծրագները։ Դի գնար վերևը, Չէ, այն կողմը կա, Հարիկը, այս սպիտակ։ Ես նույն բանն եմ ասում։ Սա օգուտ չի տալիս, են տարեր, սա չոր են լինում։ Պրոյեկտի մեջ շատ բան է, հա, որը փոփոխման ենթակա է։ Եթե մեր քաղաքացիները, ու ես էլ, որ նայում եմ, տրամաբանորեն, ստեղ ոռոգման ցանցը պետք է մի քիչ հեռու լինի։ Ստեղ մենք եթե ծորակ ենք դրել, ի՞նչն է, այս բանն է, հա, անցում է։ Եկը թող ասի, որ որ է ասել եմ, ստեղ մի դրեք, պետք չի։ Ես եմ, ես նախադրել եմ, պրոյեկտով չեմ արել, ես Էդ էլ իմ ասել եմ, մի հատ տարել ես այնտեղ, էնի օգուտ չի տալիս։ Ուրեմն այս ռուբեն քանդում եք, տեղափոխում եք այն կողմի վրա։ Ուրա։ Ասում եմ, էդ մի հատ է այնտեղ ծորակա գցած, որ օգուտ չի տալիս։ Այս դեպի պիտի գնա։ Չեմ տեսել, ամեն օր տեսնում եմ։ Ես ինչ եմ ասում։ Էսի տեղափոխում եք այնտեղ, հայրիկ ջան, դու էլ գալիս ես նայում ես այս ամեն ինչը։ Իմ կողմից որպես լիազորված մարդ կգաս ստեղ կնայես, որ աշխատանքները, եթե մենք այգի ենք կառուցում, եթե մենք այգի ենք կառուցում, հա, անպայման պետք է հաշվի առնել մեր քաղաքացիների կարծիքը։ Հասկացանք, եթե մասնագետները իրանց պրոյեկտի մեջ նման ձև են տեսել, բայց այս այգին Նոր Նորքի բնակիչ։ Իմ համար ցանկալի է շատ պրոյեկտից նաև փոփոխություն կատարենք, մեր քաղաքացիների ցանկությունը լինի, որովհետև վաղը դուք եք գալու ջրելու, դուք եք մեզի օգնելու, դուք եք ծառատունկին մասնակցելու, դուք եք վայելելու այս այգին։ Իմ կողմից դուք լիազորված մարդ ստեղ որպես այս աշխարհ գառնի, շինարարը ինքն է, իրան ոռոգման ցանցի հետ կապված բոլոր թերությունները ձեր կողմից, նաև մեր մասնագետների կողմից, ովքեր պրոյեկտն են գցել, որ մասնագիտական նաև լուծում լինի, նաև լինի քաղաքացի ցանկություն։ Եղավ, պայմանավորվեցինք։ Այդ ձև էլ անենք։ Հեռություն չէ, եկել են վաղուց թերությունները վերացնենք միասին։ Լավ, էսի ոնց էր անունը, որ այստեղ դրել է, լավ է սա, ապրես, բայց երևի ոնց Ինչ է։ Ինչ է։ Այն մարդ էս այգին շնաններով չի կարող ջրել։ Ուրեմն ավելի լավ է 200-300 մետր խողովակ ավել անեք, որ կարողանաք բացեք մինչ իրան ջրվի։ Դուք շլանգով այգի կարեք ջրել։ Երկու օրվա ընթացքում 4 հեկտար, 4 հեկտարանոց այգին շլանգով ո՞նց եք ջրել։ Դրա համար ավելի լավ է 200-300 մետր խողովակ ավել լինի, որ կարողանաք միասնելով ամբողջ այգին ջրվի։ Այս թերությունները Եղավ, սաղ կանենք։ Մհերյան, ուշադիր եղեք։ Եկեք, նայեք, քաղաքացին առաջարկ, ճիշտ առաջարկ է ներկայացնում։ Ասում եմ, մի ամիս է ասում, ասում եմ, ոչ մեկ չի լսում։ Այս դուրսը ոնց են ջրելու է շփված, շլանգով, հա։ Այսինքն հետո էլ մենք զուգահեռ այս այգու համար 10-20 բանվոր պետք է պահենք, որ կարողանանք այգին ջրենք, բայց կարանք երկու բանվոր պահենք, միացնենք բոլոր ծորակները ու ամբողջ այգին ջրի, չէ՞։ Էդ էլ հաշվի առեք, հետո խնամքի համար էլ հաշվի առեք, որը ավելի հեշտ կլինի։ Պայմանավորվեցինք երկու օրվա։ Չէ, եկեք։ Որոշակի դժգոհություններ հայտնեցիք Գնահատականներ չեմ ուզել տալ շրջայցի հետ կապված, քանի որ դա մեր ամենօրյա աշխատանքն է։ Ընթացիկ աշխատանքի ընթացքում լինում են թերություններ, օրինակ կողմից երևացվում են թերությունները եւ շփվում է շինարարի կողմից եւ նախագծային որոշ թերություններ լինում։ Դրա համար աշխատակազմը, համապատասխան ծառայությունները ամենօրյա եւ մեր որդեգրած սկզբունքն է, որ մի բակում, այգում, այն տարածքներում, որտեղ մեր քաղաքացիների զբոսանքի վայր պետք է կառուցենք, այգիներ, պուրակներ, պատահի բարձր քաղաքացիների։ Անպայման պետք է աշխատանքային։